Ինչ եք կարծում, մեզ ինչպիսի ղեկավար է պետք։ Մեզ պետք է այնպես ղեկավար, որ խաղաղություն բերի այս երկրին։ Ուրիշ ոչ մի բան պետք չի, մենակ խաղաղություն։ Դա ինձ էլ տնեն ղեկավար, ես էլ պիտի ուտեմ, բայց չափի մեջ։ Այսինքն պիտի չլափեն։ Չէ, ուտելը ուտում են, ում էլ տնեն պիտի ուտեն, իրանց ժողովրդին տնում են։ Գիտես, այստեղ ինչ տղա է պետք, ղեկավար, մարդ, որ ինքը կշտացած էլի թալանից, կշտացած էլի ագահներից, կշտացած էլի պատերազմից, խաղախասեր էլի, որ հայրենիքի մասին մտածի, թե չէ օրական տանուլ տալով, տանուլ տալով, հայ չի մնում ապրելու, տակին բան չի մնում։ Մեզ պետք է, գիտես, առնվազն այնց տղա, այնց ղեկավար, որ հագեցած էլի, որ դրա հետևից կարենա ժողովուրդը հավատալու, թե գերբի վրից Մասիս են հանեն, որ սիմվոլի գալ է։ Կայնեշնի գործան, ասում է, մերը չի, որ հայերը դարերով կոնյակ են արտադրել, պետություն են պահել։ Ոնց հա, ես շիզոֆրենիկ եկել է, ես պրյամ ասում եմ, ես չունեմ վախեն։ Եկել է, քշերը քնում է առավոտը, ինչ մտքով նացում է օրենք անում, չի մար։ Հələ մեզ հարցրու, դա մեր վրով է, քու այդ սերոքսական օրենքը։ Խելքով մարդ է պետք։ Բազմակողմանի զարգացած հանուն հայրենիքի ազգի համար։ Խելացի, ժողովրդական, ժողովրդի մասին մտածող, մեր զինվորների մասին մտածող ղեկավար, այդ կուզեմ, ազիզ ջան։ Պատրիոտ, երկրի մասին մտածող։ Ասեմ ձեզ, Փաշինյանը ամեն օր մնալը վտանգավոր է Հայաստանի համար, այդքան բան կասեմ։ Լավ ղեկավար, որ մտածի մենակ ժողովրդի համար, լավ ղեկավար, որ մենակ իր ջիբի ու իր ընտանիքի ու իր շրջապատի համար չմտածի, մտածի Սպիտակի Հայաստանի, Հայաստանը հանրապետություն ա, պետություն չի, Հայաստանի հանրապետության համար մտածի։ Դեմիրճյանի պես մարդ ա պետք, Վազգենի պես մարդ ա պետք, որ կարենա ոտի կայնի։ Մի քիչ ժողովրդի մասին մտածող, ոչ թե սեփական ամբիցիաներով շարժվող։ Մի քիչ էլ մեր մասին մտածի։ Ժողովրդին տերը լի, ժողովրդին տերը լի, բա ոնց։ Հողերը չտակ Ադրբեջանին։ Էս սարի ճամփեն տալիս են, էս ճամփեն բացվեց, արդեն ուրիշ բան կուզել։ Հերթով տալիս են, էլ Հայաստան։